Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, Կենտրոնական բանկի մասին օրենքի 17-րդ հոդվածի 4-րդ կետի համաձայն կներկայացնեմ Կենտրոնական բանկի տարեկան հաղորդումը, որը բաղկացած է երկու մասից՝ նախորդ տարվա դրամարկային քաղաքականության ծրագրի կատարման հաղորդումից և ընթացիկ տարվա առաջին եռամսակում հաստատված դրամարկային քաղաքականության ծրագրի հաղորդումից։ Ուրեմն հաշվետու 2020 թվականը աշխարհի և հատկապես Հայաստանի համար բավականին ծանր տարի էր, դրսևորված մի շարք առողջապահական ռազմական զարգացումներով, դրանցից ածանցվող տնտեսական ու սոցիալական մարտահրավերներով։ Դեռևս տարեսկզբից և աշխարհում արագ տեմպերով տարածվող նոր կորոնավիրուսն իր առաջին դրսևորումներն էր արձանագրում Հայաստանում, թե առողջապահական և թե տնտեսական հետագա զարգացումների առումով աշխարհը գտնվում էր հսկայական անորոշության մեջ, ինչը դրսևորվում էր նաև Կենտրոնական բանկի ծրագրային կանխատեսումների և դատողությունների պարբերաբար վերանայումներում։ Կորոնավիրուսի համավարակի հաղթահարման նպատակով ներդրված առողջապահական և տնտեսական սահմանափակումների, ինչպես նաև տնտեսական հեռանկարի վերաբերյալ ձևավորված անորոշությունների հետևանքով դիտվել է տնտեսական ակտիվության կտրուկ անկում, արտահայտվելով տնտեսության բոլոր ճյուղերի էական նվազումներով։ Նման իրավիճակում կառավարությունը տարվա ընթացքում իրականացրել է սոցիալական և տնտեսական օժանդակությանն ուղղված գալի խթանող հարկաբյուջետային քաղաքականություն։ Սակայն համավարակի հետևանքով կուտակված մեծ անորոշության ներքո հասարակությունը դրսևորել է նախազգուշական վարքագիծ, ինչը գերակշռել է հարկաբյուջետային խթանմանը, հանգեցնելով ներքին պահանջարկի թուլացման և գնաճային ցածր միջավայրի պահպանմանը հաշվետու ժամանակահատվածի գրեթե ողջ ընթացքում։ Տարվա առաջին 3 եռամսյակներում հաշվի առնելով պահպանվող թույլ համախառն պահանջարկի ներքո թույլ գնաճային զարգացումները, Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկը վարել է խթանող դրամավարկային քաղաքականություն և աստիճանաբար ավելացրել է խթանման չափը, իջեցնելով վերաֆինանսավորման տոկոսադրույքը ընդհանուր առմամբ 1.25%-ային կետով։ Միևնույն ժամանակ, ֆինանսական շուկայում դրամային իրացվելության նկատմամբ ձևավորված բարձր պահանջարկը Կենտրոնական բանկը ամբողջությամբ բավարարել է իր հիմնական գործիքի միջոցով։ Շուկայական կարճաժամկետ տոկոսադրույքները համապատասխանորեն արձագանքել են քաղաքականության տոկոսադրույքների փոփոխությանը և մեծամասամբ ձևավորել է դրա շուրջ։ Տարեվերջին, սակայն, տնտեսության վերականգնման հեռանկարի և գնաճային զարգացումների տեսանկյունից լրացուցիչ անորոշություն է ստեղծել սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրությունը և դրան զուգահեռ կորոնավիրուսի համավարակի նոր ալիքի բռնկումը ու արագ տեմպերով տարածումը։ Տնտեսակաղաքական հեռանկարի հետ կապված անորոշությունների պայմաններում Հայաստանի Հանրապետության ֆինանսական շուկաներում արձանագրվել է ռիսկերի աճ, իսկ արտարժութային շուկայում դրամի փոխարժեքի որոշակի արժեզրկում։ Կենտրոնական բանկը շարունակելով հավատարիմ մնալ լողացող փոխարժեքի քաղաքականությանը, ֆինանսական շուկայի բնականոն գործունեության ապահովման նպատակով արտարժութային շուկայում ունեցել է իրավիճակային փոքր չափով մասնակցություն։ Միաժամանակ տարեվերջին արտաքին հատվածում համաշխարհային տնտեսական ակտիվության և արտաքին պահանջարկի վերականգնման սպասումները զուգակցվել են առաջարկի խնդիրների հետ, հանգեցրել են ինչպես միջազգային ապրանքահանքային շուկաներում, այնպես էլ ՀՀ հիմնական գործընկեր երկրներում գնաճային միջավայրի էական ավելացման, ինչի ներքո մի շարք ներմուծվող պարենային ապրանքների միջոցով գնաճային ճնշումներ են փոխանցվել Հայաստանի Հանրապետության տնտեսություն։ Դեկտեմբերին հաշվի առնելով արտաքին տնտեսությունից սպասվող գնաճային ազդեցությունների ներքո կանխատեսվող գնաճի և գնաճային սպասումների որոշակի արագացումը, Կենտրոնական բանկը մեծ քայլով 1%-ային կետով բարձրացրել է հիմնական տոկոսադրույքը, կրճատելով դրամավարկային խթանման չափը։ Ըստ 2021 թվականի առաջին եռամսյակի դրամավարկային քաղաքականության ծրագրի, կորոնավիրուսի համավարակի շարունակվող տարածման և տնտեսական հեռանկարների հարցում կուտակված մեծ անորոշության պայմաններում Հայաստանի Հանրապետությունում դեռևս շարունակվում է պահպանվել ցածր տնտեսական ակտիվություն և պահանջարկի թույլ միջավայր։ Առաջին եռամսյակի Կենտրոնական բանկի կանխատեսումների համաձայն 21 թվականին կշարունակվի համախառն պահանջարկի դանդաղ վերականգնումը, համավարակի վերջնական հաղթահարման, ինչպես նաև տնտեսական հեռանկարների հետ կապված պահպանվող անորոշությունների պայմաններում։ Հատկանշական է, սակայն, որ ընթացիկ մակրոտնտեսական զարգացումները մատնանշում են
թե տնտեսական ակտիվության եւ թե ներքին պահանջարկի ուղղությամբ կենտրոնական բանկի գնահատականների համեմատ ավելի դրական միտումների մասին։ Դրական զարգացումները առավել տեսանելի են եղել արդյունաբերության եւ ծառայությունների ճյուղերում, իսկ ներքին պահանջարկի սպասվածի ծառակ տեմպերով վերականգնմանը հիմնականում նպաստել են արտերկրից դրամական փոխանցումների եւ տնտեսական վարկավորման ավելի դրական զարգացումները։ Միևնույն ժամանակ, նախորդ տարեվերջից սկսված Հայաստանի Հանրապետությունում արձանագրվում է գնաճի էական արագացում։ Գնահատվում է, որ գնաճային միտումները հիմնականում պայմանավորված են միջազգային ապրանքահումքային շուկաներից փոխանցվող և դրամի արժեզրկմամբ դիտարկվող առաջարկի մեկ անգամյա գործոններով, ուստի այն կրում է կարճաժամկետ ժամանակավոր բնույթ և տարեվերջից սկսած կնվազի և կմոտենա նպատակային 4% ցուցանիշին։ Չնայած գնաճի և գնաճային սպասումների որոշակի ավելացմանը, դրանք այդ թվում նաև կենտրոնական բանկի համարժեք գործողությունների արդյունքում գնահատվում են կառավարելիության տիրույթում և հիմնականում խարսխված են։ Սակայն դրան զուգահեռ կենտրոնական բանկի հարցումների համաձայն հասարակության մոտ ավելացել են գնաճի ապագա ուղեգծի վերաբերյալ անորոշությունները, ինչը կարող է գնաճային սպասումների ապագա առաջացման ռիսկեր առաջացնել։ Ուստի կենտրոնական բանկի դրամարկային քաղաքականությունը հետևողական է լինելու գնաճային սպասումների արագացման ցանկացած ռիսկի չեզոքացման հարցում, հնարավորինս չվնասելով ներքին պահանջարկի վերականգնման ընթացքը։ Այստեղ հատկանշական է, որ այս համատեքստում, չնայած ԿԲ-ի ներկա աստիճանաբար խստացվող քաղաքականությունը, կարծում ենք, գների և ընդհանուր մակրոտնտեսական կայունության երաշխավորումը կարևորագույն նախապայման է ապագա տնտեսական ռիսկերի զսպման, դրանից բխող ցածր ու կանխատեսելի տոկոսադրույքների միջավայրի ձևավորման, ինչպես նաև ներդրումների ու կայուն ու առողջ տնտեսական աճի ապահովման համար։ Շնորհակալություն։